Այսօր ոսում եմ շարունակենք մեր մի քանի անգամով արդեն այս խոսքի վրա կանգառած նյութը եւ վերջացնել, որը վերաբերում է մեր հավատարմությանը։ Հավատարմության վարձքը։ Հավատարմությունը ունի վարձք։ Անհավատարմությունն էլ ունի վարձք։ Եվ սրանք իրարից տարբեր են։ Կարծում եմ, թե աշխարի բոլոր մարդիկ սիրում են, երբ իրենց հավատարիմ են։ Ո՞ք է ըն սիրում հավատարմություն։ Օրինակ, երբ որ ձեր Ամոսին հավատարի մեձես, դա դուր է գալիս։ Միрақանչուր Ամոսնու հաճելի է, երբ իր քինը հավատարի մեին են։ Չնո դները սիրում են, երբ իրենց երեխաները հավատարի են մնում իրեն։ Բոլորը սիրում մենք, են հավատարմություն, ուզում են, որ մենք հավատարիմ լինենք, բայց հակառակը մենք հավատարի մենք արդյոք շատ հարցերի մեջ մեր մրցակորին կամ ուրիշներին սա էլ է խնդիր, որի վրա պետք է մտածել, բայց ես հավատարիմ մարտ եմ։ Ուզում եմ, որ ինձ հան, հանդեպ լինեն հավատարիմ։ Հովիվը ուզում է, որ Ժողովրդը իր հանդեպ լինի հավատարիմ։ Բա Հովիվ դու էլ հավատարիմ ես Ժողովրդի հանդեպ։ Սա էլ է հարցի հաջորդ քեսը, որի վրա պետք է յուրական չորը մտածի։ Այսինքն հավատարմության մասին խոսելիս մենք մենակ չմտածենք, որ մեզ պետք է լինեն հավատարիմ, մենք էլ պետք է լինենք հավատարիմ։ Օրինակ ես մի նյութի ը հանդիպեցի համացանցում մեծ շաներ վերաբերվում շատ ազդեցին վրա շատ ազդեց իր Տիրը Տերը Արցախում վիրավորվում է ու տեղափոխում են Երևան ոդկը կտրում են անդհամաատում են մի ոդկը այդ շունը Ղարաբաղից եկի հասել էր Հայաստան 400 կիլոմետր։ <im> Դա օբշելե, դե թե ֆոնսեի գե, դա դե շունա դե շուն, ու չի կարա հա հարցփորձանի, ճամփա արտի փողոց, հարցի հիվանդանոցը։ Ես օբշելեմ, մեջունը ինչ ծեվով է եկել դե այդ հիվանդանոցը։ Քանի ուրա ճանապար եկի այդ 400 կիլոմետրը։ հի Ու հիվանդանոցի դրան մոտից այդ չէր այթում։ Ինչո՞վ կարտացի մոտ 20 օր, աս մեջունը այդ դրան մոտից ոչ մի տեղ չի գնում։ Ես էդքան չի հավատա այդ դրածին, եթե հենց այդ շանտերը վկայություն չտար նորից այդ լրագրողներին, որ հա այդ շունը, espèce այնտեղ ես այդ շանը փրկեցի ինչ որ բանից, կերակրում էին սովորեցին վրա, դարձավ իմ շատ հավատարիմ շունը ու եկի հասել իր տիրոջը։ Եվ Հիվանդանոցի աշխատողներն էլ ամենուր կերակրում էին այդ շանը, դարձել էր ամբողջ ինտերնետի հերոսը։ Ինչ գեղեցիկ է, չէ։ Ինչ գիտեմ, ասում են շունը Ամենա հավատարիմ կենթանին է։ Բայց մեք շանա տիպի հավատարին էինք։ Ո՞վ է շանա հատիպ հավատարի եղել ու պատրաստ եղել կան դա շան փոխարեն։ Բայց շատ շներ եղել են որ իրենց յանքը տվել են իրենց ծիրոջ փոխարեն։ Օրինակ alınա չէ, մենք ասում ենք մղտարշուննա, անպեսուննա, քոսոսուննա, հիվանցուննա, մազաթողում։ Լրիքը դրտ էստեղից։ Ահա, այս մազաթողում բան կենթանը։ Էդ մեզից ուղղվա մազի թողում։ Հայկ մոդում մարթա մազթողումա թե՞ չի։ Ահա հիմաի նշանակում է ես կարելի է հանել ու բռնել։ Այսինքն տեսնու եք մենք, մենք սիրում ենք որ մեր հանդեպ լավ են արձագանքում։ Բայց մենք ցավոք սրտի այդպես չենք լինում ուրիշների հանդեպ։ Ես մի անգամ էլ բեր եկեցիս պատմեցի կարող է նույնիսկ այդ մարդը նստած ասա ես չեմ հիշում ում շուններ։ Եկել էր ավակուիտի, էս դրնով մտա, ընդ դրնով գնացել էր թե հակառակ այդ քիչ շունն է չէր տեսել որ իրա դեր է գնացիլա։ Բոլորը գնացել են, դե մենք էստեղ ենք։ Դաշուն դրան մոտից ես կում չի իթում։ Դելա քի ասի երևի այստեղի շներից է ասել են Սիբիլ բանը։ Չէր գնում, կրխմում էր քշմեր վրա, այստեղ է դու ով է, ինչի՞ ու՞ր էս քշում ինձ։ Ահա, այeto ասի ռիպսի կարող է շունն ինֆոմեքի եթե էլա։ Բայց չի տեսի որ տերը գնացել է, մնացել է այստեղ։ Հարգեցի, իշաան։ Բայց դերակրեցինք, բան արեցինք։ Ամբողջիշեր այդ շունը չգնաց դրան մոտից մինչև առավոտ Առավոտը վերջի հարցի փորձանելով գտա Շանտիրը, չէ՞։ Զանգեցի ասեց եր շունը, "Ինչ կոր է"։ Նոր հիշեցի, որ իրանք շուն ունեն, վերջը, եմ երթեկից ու ուրկեսին եկավ Շանը տարապ։ Իմ ասում եմ, տեսեք, շուն։ Իրա տիրոջ հետivից եկել էր, առանց իրա տիրոջ ճուզեց գնալ էստեղից, բայց իրտերը առանց Շան այդեղից գնացել էր։ Շուները մենք ի՞նչ չեն եղան ու՞մ, չէ, որ լավ կտորը մենք ենք ու ուտում, ոչկորը շփորտում ենք իրեն։ Ո՞րտեւ շուն են։ Մեր համար նրանք միշտ են մեն շուն։ Ցավոք սրտի մենք շատերս ոմանց համար մենք պրոստը շուն։ Շատ կան այդ իրենց ամուսիները համար պրոստը մենք շուն են, եւ վերջ։ Շատ ամուսիններ իրենց գնոժ համար մենք շուն են պրոստը։ Կներեք ինձ, ես կոպիտ խոսքերի համար։ Շատերս շատերի համար ընդամենը այդ ենք։ Տերն եկավ, Ամ ինչ անան, ամեն ինչ գողորանան ամեն ինչ կուրանան որովհետև երբեմն մարդը շանչապ հավատարմություն չունի իսկ ասսու հանդիպենք մենք խոսում հավատարմության մասին ինչպես իդե մեեր աստված եւ ասած հավատարմություն պահանջող աստված է այո գրված է աստված եթե դու կուրանակի աստված Հավատարիմը իր անձը ինքը ուրանալ չի կարող, բայց է չի նշակում թե Աստված անհավատարիմների նկատմամբ կանգնած է թե ամեն դրոպե ինչպես քեզ պետք է օգնի կամ աշտպանի։ Աստված հավատարիմը իր խոսքին ոչ թե ով պատահի։ Երբ ասված մի բանը ասել իր բերանից դուրս եկել, ինքը իրեն չի կարող ուրանալ, նա իր խոսքին տեր է, բայց դու կո խոսքին տեր ես։ Ոչ ում եթե ըղել որ մի բան խոստացել ես Աստուն ու չես արել։ Ասելես կանեմ ես ու չի եղել։ Չես արել։ Եթե քո մեջ մտածելես ինչ vat մարդ եմ ես։ Ամենաvat մեղքը գործես ավելի հանդուրժելի է։ Քան թե որ դու ասում ես ու ասում ես ու չես անում այդ։ Բայց Աստված մնում է նորից ներող Աստված, երբ դու շխխում ես, ապաշխարում ես, խնդրում ես որ Քրիստոսի արյունը մաքրի եւ իրապես ներում է։ Այսինքն նշանակում է եթե հավատարմությքն ասած հաստատությունը մենք հասկանում ենք այն ժամանակ, որ Աստված է լես ցինում, որ դու ելքո խոսքին հավատարիմ լինես։ ադ, Մի համ բերանից այդ մի բան, բայց որ հանդել էս կատարի։ Եթե ասենք անմիտ խոսքես հանել բերանից այդ մի կատարի այդ։ Ներողություն խնդրի ու մի արա այդ, ինչպես Հեփթայն ի՞նչ արեց։ Խոստացավ Աստծոյով դեմս էլի զոհ կանեմ քեզ, իր աչիկը դեմը դուրս եկավ։ Եվ կարծում եմ թե դա կազմակերպել էր Աստված, որ ինձ քո աչիկը դուրս կա քո դեմը։ Իր փեփթային տեսա որ իր աղջիկը նվագով པարով դուրս եկավ հորը դիմավորելու հերախտանակո վերադառնում էր պատերազմից խոստացել էր Տեր եթե ես հախտանակո վերադառնամ ով առաջիններ ինք դեմ դուրս կա նրան զոհ կանեմ քեզ բայց իր մտքից այրով անգամ չէր անցնի որ այդ իր աղջիկն է լինելու իր միակ մի երախաւորներ մի աղջիկ եւ նա էր ինձ աղջիկ կան տեսավ ասաց ու աղջիկս էս ինչ արեցիր դու ինձ նկուն դարձրեցիր Եթե ոսկից կարելի է հասկանալ, որ Հեփթային չեր պատկերացնում, որ իր աղջիկը կլինի, ում ասես պատկերացում էր, ում ասես կարող էր զոհանել, եւ դերն ասած այդպես հեշտա ուրիշին զոհ հելը, կող չկա դու բերեմ քո առաջ։ Ես որ կարդացի ճիշտը, շատերը, եթե լսիլեմ անգամ կարողներ որ Հեփթայի հավատարիմ խոսքը ասուանդի պասում են եւ նա կատարեց իր աղջկան զոհեց, բայց սա Հեփթային անմիտ մարդ էր։ Ինչու՞ կող աղջկան զոհաբերեց իր խոստացելերը։ Իք քեզ զոհաբերեիր։ Թող դժողքիդ հայր։ Թող աստծքես պատժեր, թող մղոնաշալ այդ կոտրեր։ Թող ասես իրտեր ախմախ բան դուրս տվեցի ինձից։ Մեկ հատ ու երկու մեղ գործում էիր։ Էսպես տեպես ու երկու մեղ 51-ը գործում էիր։ Կամ պետի դու մարդասպան լինեիր, ի՛ այայայ, երեհայասպան լինեիր։ Եվ այդ զոհ աստված չէր ընդունում, քո խոստածած զոհը անմիտ զոհ էր։ Աստված մարդկային զոհեր չի ընդունում։ Խոստածար, բայց գոնե դրանից հետո չանեի էդ երկրորդը, ով վրա թողուն երիտ մեղ մեղքը։ Հասկանալի է։ Անքան պատահում է որ մարտիկ իրանց Երեխայի հանդիպել չեն կարողանում լինել հայերական հավատարմությամբ։ Թող քեզ լիներ էդ ոչ թե քո Երեխային։ Մեկ շատերուս հասմեք չէ, վայ թող ընձիր լինի ջանդամ, եսինչ կելի թող Երեխին չլի, բայց անկարս պատահում է պարագա որ էդպես։ Մի անգամ շատ շուտ է Շեմը շեմերի հետ էս բոլի հետ, շունակսես վրա անքաղինչնից այդ իմ ռեակցիաները, իմ մտածելով չեմ արա դա։ Քաշվա երեխին էի բթում շանկու։ Այդտուս իմս էս իշտի մարդ են։ Այսինքն իմ բնազդը իմ մարդկային ռեակցիան այդպես ինձបាន արեց, դրթեց։ Բայց խոսքերի մեջ ես կարող եք շատ մեծ խոսքեր ասել։ Բարձա Պատո մենք ինչ որ մի չար բան ենք ասում մեր երեխաներին, անիծում ենք մեր երեխաներին։ Հետո անցնում են տարիներ, նստում ամեն խշպտանկի վրա, թե այդ անեծքը գուցե պատճառ էր, որ այս ճախբախտությունները, այս հետեւանքները ունենում են նրա ցանկում։ Հետո ուզում ենք այն ուղել չասա իր։ Ինչու ասաց իր, որովհետև դե Սիրտը դա հովացավ այդքո ասելով, բայց հետո այդ հովացած Սիրտը շատ գվարվի կոյտյանքի տարիների ընթացքում։ Այսինքն մենք լինենք Եվ հավատարիմ եւ խելացի ամենաշատը ասոհանդեպ հատկապես։ Եվ այն թյուր կարծիքը կա շատ մարդկանց մեջ, որ Աստված միշտ այդ դրական խոսքերը քեզա ուղում, Աստվածաշունչի։ Ինչքան լավ հանկա ինձ ա վերաբերվում։ Այն բาท բաները որ կա թուրքերին ա վերաբերում, այդպես չի։ Աստվածաշունչում խոսքերը կան որ հենց կարող անձամ քեզ վերաբերել։ Խոսքը որ սկի քեզա չի վերաբերում։ Դա քես չի վերաբերում։ Ո՞ս կվերաբերում է հովին։ ասում ո՞վ ընդեր հոտի համար պատասխան են տալու դերույջը։ Եթե քես վերաբերվում է, չէ՞ դու հոտի համար պատասխան չես տալու։ Եթե դու հոտի համար պատասխան չես տալու, ուրեմն քիտ այդ մի մցրու վարթոպետական խնդիրների մեջ հոտի միուս մարտկանց խորուրդներ տալու։ Դա քո գործը չէ։ Դա Դու վերսում ուրիշի գործ ես անում, եւ շատ անվորակ ես անում, շատ սխալ ես անում։ Եվ պատասխանը պետք է տա հովիվը։ Ո՞վ է ունի չի պատասխան տա։ Որտե՞վ գրված է հովիվ, հովիվը, պատասխան պետք է տա հոգի համար։ Բայց որը եք օխին գրված է։ Հնազանդվեցեք ձեր ոհկեվոր առաշնորթերին, որ ու հետ է նրանք ձեր ոհկիների համար պատասխան են տալու ծիրոջը։ Այսինքն հնազանդությունը քեզա վերաբերում, պատասխանտալը հովվին է վերաբերում։ Ինչու՞ դերերը պետք է փոխել։ Շատ բաներ կան, բժշկության խոստումներ, հո բոլոր ինչի՞ վերաբերում սա։ Որտե՞վ տեղեր կա տերին ասմա, պետք է պատժեմ սա պիտի բերեմ նրա վրա ակաբի օրերին չեմ բերեմ նրա սերունդի վրա կբերեմ իդես ասացի որ աստվածաշնչում շատ բաներ կա գրված մարկարիական որոնք ուզում մա է աղոթեք ուզում մեկ է չաղոթեք մեկա դրան կկատարվեն դե հիմա որ ու եկա պիտի կատարվի ելն չի աղոթեմ աղոթելով դու չես կարող կասեցնել մարկարիական ընթացքը աղոթելով քո անձը կազատես այդ փորձության պահից իսկ աղոթել պետք է Ոչ թե այն ժամանակ, երբ որ փորձությունն է եկել, այլ այլ ժամանակ, երբ որ խաղաղություն էր։ Որը միք չէ տալ վհանգամատունին կան կառնեմ։ Փաստորեն ուրեմն, այո, բժշկությունը վերաբերում է երբ դու հավատում ես, բայց որ ամեն հավատ ասած բառը ասում ղերի չի դարձնում քեզ։ Մտածում եմ որ եթե մի բան աղօթենք, ասած բարթա, որը դա, դա անի, եթե աղօթեմ, հավատում եմ, ո՞նց ասած չի անի, այդպես բան չկա։ Աստված ո՞սնա կանի, ո՞սնա չի անի։ Եմենք ամեն ինչի վերջը պետք է ողնենք եւ թող քո կամքը լինի, Հայր եւ ոչ թե իմը։ Բայց ողորմած Աստվածից, այսինքն մենք մեր աուտերով խնդրում ենք դրա ողորմածությունը, ոչ թե մենք ասո օս, պարտականություններն են գինեն հիշեսնում եւ մեր իրավունքները։ Մենք շատ լավ գիտենք մեր իրավունքները, բայց պարտականություններից խոսապում են։ Իսկ եթե մենք ընդունենք առաջին մեր պարտականությունների մեջ հավատարիմ լինենք, իրավունքները թողենք Աստծո։ Ամասնիկ։ Իրավոնքը աստունը վերաբերվում պարտականությունը ինձ։ Սրանց տեղերը մենք չփոխենք։ Եվ աստված մենք կանգ առանք շատ մանրամասը որ աստված արթարի ու մեğավորի մեջ տարբերություն տնում է։ Երբ է կորև մեğավոր չի արթարանա, եթե իհարկե այդ արթարացման ճանապարհով չի գնում, սղճում, ապաշխալություն դարձ բայց եթե մե égaux որ վիճակով մարդը կանգնած ասոդատաստանի առաջ, այստեղի քո է այս մե égaux մարդու համար աղօթքները, արած աղօթքները այլ ոչ մի արժեք չունի։ Այստեղ պիտի դու նրա համար աղօթեիր։ Այստեղ դուք դինդրա ճանապարհները փակեիր, որ նա ճարիք չգործեր։ Չար ճանապարհների չհետևեր։ Կործնելուց հետո մենք գոնե վերջինը կախում են փրփուրներից, հույսը որ գոնե փրկություն նրան լինի, այն է չգիտես այդպես կլինի թե ոչ։ Երբ աղոթենք մենք, ժամանակին աղոթենք մենք։ Քանի դեռ չի եկել դժվարության օրը։ Աստվածն ասում է, «Քո ստեղծող աստուն հիշիր քո յերիտասարդության օրերի մեջ, քանի դեռ չեն եկել դժվարության այն տարիները, որոնց պիտի ասես, թե չեմ հավանում»։ Ա, Ասված հավատարմի ու դավաճանի մեջ տարբերություն դնում է։ Այո։ Աշխատասիրուծ ու վիրի մեջ տարբերություն դնում է։ Այո։ Դուք չեք դնում աշխատասերյուց ինձի մեջ տարբերություն դնում եք։ Որտու եթե մենք միտեղ աշխատելու օրավարձով։ Այդ հલા չէ շատեր այդ գնացել են միտեղ օրավարձով ցինան շարելու կամ ինչ-որ կիլազավակելու։ Այդ փողը հետո թվել են դներիցն էլ կբերեն ամբողջը, դա պիտի աշխատացնեն։ Նրանք այդ փողը հենց այնպես չեն տալ ինձ։ Եթե դուք հենց այնպես նստե ծառի տակ ու ուսես վերջում ինձ փողը կտա, վերջում մի հատ քոթակ կտան ու կլարենի։ Илла ժուրտանգամ քես չենք անցի։ Եթե մենք մարդ ենք, ասում ենք, են, ինչին փողը ստիստամ իրան։ Ոստվաց իր փարքը եւ պատիվը ինձ այնպես կտա ինչ որ մեկի։ Ցույլին աստված կվարձատրի։ Ցույլի վարձատրությունը սովածությունն է։ Դամար ասում է՝ ով մարդ, նա իր մրցունին ուտես նրա ճանապարհները եւ իմաստուն յեղիր։ Նա թեգոս ոչտի կանչունի, իշխան չունի, բայց իր տիրակուրը ժամանակին է պատրաստում չաշկատես իր ամառը ասա ի՞նչն էր պատճառը երկում էին մերոնց հետ աղիկներուն բուրավետ հա երկում էին ծերոնց հետ ու մա բռնի վերվերի քամին ծապտա դու բարի այսօր շատ շատ երկան այնց ինչպես են վերվերի են པարում ամբողջ ամառը գալիս ծամառը ծաղջունը դո ծաղի մազի դու բերի բաց մտածիր դերն ասել էր հոգմի արա հետոյի ամառ հա բայց քել քել հետոյի ամառը հոգմի արա որտեվ է ծախի արնելու օրերը ամառներ ոչ թե ծմերը բակային մասնությունը աշխատում են մարդիկ, որ աշխատում են փող են ստանում, ասենք փող է ստանում, թոշակ է ստանում, կանվան դեր ծախսերը անում եք ըստ երախորջագի, թե ըստ երունեցացի։ Ըստ ունեցածի են ծախսերը անում, ոչ թե ըստ ախորժակի։ Եհամ մտնում եք սուպերմարկետ, ամեն ինչ կա։ այն զամբյուղը, ցմաստը մտուք շումես։ Դեն մենք կարակա սմետանա աջ դեմ մի撒 ես իմ ինչա ախավի արա լիքը բարտակոլոն անում ես ուրախ ուրախ գալիս քո խանդավարությունը ոչինչ է կասայի մոտ ահնելնա կասայի մոտ ու շատ կհիասթափվես որտեղ մենք իանգում շատ բաներ կա ախորժակուն է շատ լավ ունես հետո ինչ որ ունես կհասես միուր կասային ասո կասային ու շատ կհիասթափվես Դրա համար ես սրացված أشնջի խոստումները որ կան, ինչ որ կան, այո, դրանք ճշմարիտ են, դրանք իսկապես այդպես են, բայց ամեն խոստում իր ետևում ունի թաքնված եթե։ Եթե մենք ասո եթեները չենք բավարարում, ասո այո եւ ամեններն էլ չենք կարողանա շարանգել։ Այսինքն սրան կարևոր բանն է եւ սրան երբեք զանց չանենք։ Իմաստունը հիմարիք տարբերվի, հյուղ ունեցողը, հյուղ չունեցողից կտարբերվի եւ այս տարբերությունները լինելու են շատ մեծ մեկ անգամ առանց սետրակ մի սակապիտնակովի վրա որ երբ որ նրանց գցեցին գրակի հենոցի մեջ չորրորդ անձնավորությունը Քրիստոսն էր որ հայտնվես գրակների մեջ եւ նրանց դուրս վերեց գրակներից սա հեքիաթ չի սա իրական պատմություն է որ եղել է բայց այդ ամբողջ հարյաների մեջ երբ որ նրանք վերադարձան 40 40000 թե ավելի հարյաներ վերադարձան գերությունից Այդ քառասուն հազարի մեջ մենակ այդ չորս անձնավորությունը պատմություն կերտեցին։ Այդ չորս անձնավորությունը ասանունը փառավորեցին Բաբելոնում դերության մեջ։ Մնացածը պարզում mass-այր ընդամենը, հրեական mass-ա եւ ուրիշ ոչինչ։ Հիմա մենք որպես այ ժողովուրդ, քրիստոյան ժողովուրդ, աշխարի առաջի քրիստոյան երկիր։ Մենք շատ եկած, մենք քրիստոյան ենք, Աստված մեր է, այդ պատերազմից առաջ ինչքան էին։ Քրիստոս մեր է, Քրիստոս մեր է, ես քեզ մեր եմ չէ աշքիլ մերդ չէր եւ շատ եկեղեցիները աղոտներ չի հասավ նպատակին եւ տեղ չի հասավ գիտեք ինչու մերդ չէր որտեղ մենք նրան այդ չենք ես որ հիվանդանոցում ապրեցի մտածում եմ այս մասին այդ այդ կակրասպատիզմի տարիներն էին ես մտածում օրերն էին ես, մտած, ես մտածում ասում եմ Ինչի՞ համար էս բոլոր բաները։ Ինչի՞ մենք էլ պետք է իհանտանանք։ Կորոնավիրուսով ընկնենք իհանտանուց դեր էս բոլոր բաները։ Եվ ասած շատ բաներ ա բերում միտք էլ մեկ է։ Մեկ-մեկ ասած մեզ հետ ճլոց տալիս է, էլի մեջլոթելքով վսկոթին է տալիս։ Որ դու էլ ինչ որ բաների մեջ չթափվես։ Իք դու մտածիք ասպես։ Հայաստանը בורոցի գրեթե բոլոր եկեղեցիները իրար հետ խնդիրներ ունեն, կամ եթե չունեն, ունեն շատ սարը փող հարաբերություններ։ Միասնական ասած եկեղեցի հասկացողություն, գոյություն ուն ամեն մեկ իր ռեզիդենցիաների՝ արած, իրած սામաները գծած, իրենց වարտապետությամբ, իրենց հասկացողություններով իրանց սեփականատիրությունն է։ Կարծես ասու յեղեցին բաշխվածի տարբեր սեփականատիրությունների միջև։ Բայց մենք աղոթում ենք պատասխան առնելու համար, աստված ասում աս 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 է՝ նախ գնա եղբորդ այդ հաշտվի։ Երբ կոդը ընտրակ մատուցես, ու քո եղբայրըդ կոդեմ, կա քո եղբայրդ են բանում, ես գնա նախ ու եղբորդ գտի նրա այդ հաշտվի։ Եթե նոր արի կոնցան մատուսի։ Մենք այնքան քննիներ ունենք։ Մերազգի Քրիստոսին ապաշտող ազգը, Քրիստոսի մասին գաղապարի չնեցող ազգը։ Ազգան Եկեղեցին ոչինչ չտվել է սասկին։ Բացի կրոնից, բացի წեսերից, բացի ստի մութի, սնոտի ապաշտություններից։ Մենք Քրիստոսին օնը կանչում ենք ընդամենը որպես բար։ Եվ ավերին ոչինչ։ Այդ եթե 10 մարտ արթար գտնի Աստված որևէ խաղակում, ասում է այդ խաղակը ես չեմ կորցանի, ես էդ 10ը արթարի خاطرին խնայեմ։ Միթե ամբողջ Արցախում 10 արթար մար չկար։ Ամբողջ մեր խորհրդարանում 10 արթար մար չկար։ Եթե շատ խորը մտածենք, տեսնեք որ չկար, այո, չկար։ Այսինքն մենք գազիկ մի կետի որ Աստված Աստված է մնում։ Աստված որևէ աշկի գերի չէ որ ստիված լինի ինչ որ բաներ անելու։ Եվ աստված մեր աղոթքի ստրուկն էլ չէ, որ եթե դու ራስ աղոթես իր աստված պարտավոր անպայման աղոթքդ կատարել։ Կարող աղոթես աստված փոч մի անգամ, կամ աղոթքի տ անգամ չնայի։ Կա ինձ պես ցոն ալ վերես, կոնց այդ էլ չնայի ընդհանրապես։ What making havani եւ ընթունի։ Ուրեմն կանք այդ այն գետին, որ արեն անենք այնպես, ապրենք այնպես, խոսենք այնպես, գործենք այնպես, որ աստված նախ հավանի մեզ Մենք գտնենք նրա բարի աճությունը շատ باندې մեր տանկում աստված կանին նաև առանց աղոտքի։ Այլապես աշխարի յուրաքանչյուր մարդու գնացեք, որին ուզում եք ամենամեծ հեղինակությունը ով ունի երկրագնդի վրա հավատացյալ, բերեք թող աղոտի խոսի համար, դա ոչ մի կոպեկ չի արժենա։ Աստված նայում է՝ ո՞վ անցին։ Իր հետ ունես աս կո փոխարաբերությանը, ո՞վ հավատիտ։ Բայց դու ցանկանես ով կաղոտի համար, այդիքան կարևոր չի։ Always դու, ասու արջև, ի՞նչ ես ներկածնում քեզանից։ Սա է կարևորը։ Դրա համար շատ անգամ ինձ որ շատ անգամ պատել է լա որ antisense-ը կար ուզում է դու աղոտի։ Սա դու փչացնում ես այս աղոտքը։ Որտե՞վ աղոտող անձը չէ կարևորը։ Անողն է կարևորը։ ազենց, Ո՞չ ասած անձ քո աղոտքն է ուզում ոչ թե իմ, քո։ Քո լացն է ուզում ոչ թե իմ։ Քո ներողությունն է ուզում ոչ թե իմ։ Եսի՞մ կարող կոպոխարենա աշխալի, կոպոխարենա լաթը, կոպոխարեն կո ներողություն խնդրել։ Դա դու պիտի անես։ Եթե աշխալը ոչ մի այով չի կարող ուրիշի փոխարեն պատասխան տալը։ Պատասխանես տալու հոտի համար հոդու, մովու, ոչ թե հոտում ով ոչ մեք գործի ես փրի պատասխան տամ, չէ՞։ Քո մեք համար դու ես պատասխան տալու։ Ես պատասխանեմ տալու այն բանի համար, եթե ես սխալ սովորեցնեմ, սխալ වարտապետություն դնեմ ձեր հիմքը սխալ դնեմ աշվատարապաշտության, ա ես պատասխան կտամ դրա համար։ Եթե ցույց տամ, ես գիր ուս մեկը օտար վարթապետություն Ոսոսանի, ու ես հանդուրժեմ դա, ես պատասխան կտամ դրա համար։ Բաց կո մեղքերի համար դու ես պատասխան տալու։ Ոուստ մենք եկեք սրանց տեղերը, լավ։ Հասկանանք եւ ամեն մեկը իր տեղում դնենք։ Թե ինչու էր Աստված հավանում այս չորս անձնավորություններին, մի կետի վրա կանգ առանք, երկուսն էլ այսօր ара կասեմ, որտեղ այդքան երկար ճի տեւի։ Արաշիա այններ, որ նրանք իրենց անձերը ճարտարապարեցին թակավորական ազնիվ գիրակուրներով եւ թակավորական գինեով։ Այսինքն նշանակում է նրանք ինչ պատահեր չէին ուտում, ինչ պատահեր չէին խմում։ Եսո շատ քրիստոյաներ ճիշտ է, չիշտա, կարողա չեն խմում, բայց արում են ինչ-որ մի հատ խամող մարդու ստրուկ։ Տեքուս գոնը մի հատ բաշակը վերցնել ճնգստնելու համար։ Հասկանալի է քան վերցես խմելու համար։ Ո՞մակեր ենս խումեն ու քաջալում են խմելը։ Այս մարդիկ ո՞նց կմտածեն հաղթողներ կլինեն։ Բիբիկ։ Միլիոնան կամ վածածրվելա որ խմիչքը հܠܐ ոչ մի մարդ Արարատի ոչ մի օկուտ չի տվեց անգամ։ Ոչ մի անգամ ոչ մի օկուտ միշտ վնաս, վնաս, վնաս։ Ինչքան վթարներ կան մեծ մասը խմելու պատճառնա, ընտանեկան քայքայումները ինչ որ ու մի մասը խմելու պատճառն է։ Ուիֆկը <marrant> մարտիկ, գամուա դատարկ հիմար բաներս կմտուստալ։ Մի հատ իմաստուն բան ասել եք, արփազ մարտի իմաստուն մի հատ խոսք ասի։ Ինչ ա, դատար կա դատարկություն իշա կա, իշաչարություն կա, ինքը կանի։ Պաշմեքը մարտիկ, այսօր գովաբանում են էնցիդ։ Մարտիկ թող գովաբանեն, բայց հավատացիլ է թող այդ բանը չանի։ Որսը։ Իսկ էս անձնավորությունները չեին անում դա։ Նրանք ազատության մեջ չէին է մերպես։ Նրանք գերի էին Բաբելոնում ստրուկին պարտադրում են առնեն այն ինչ որ թակավորը կուսնա, այլապես կօքյանը կկարժնա։ Ես արկոյդյանը ոչ մի կը չի դրան նաժարինը որտոստի պատրաստեն սپانումին, ես էլ իր բաշակը խմեցի։ Իսի չի սپانում։ Ոակի դու ասո ցանկությունն զանցարեցիր, մի հատ ինչ որ անբարիի ցանկություն հարգեցիր։ Բարոս։ Իսահասնավորությունը այդպես չէին։ Աչքին ինչ կուտեք, ինչ չեք ուտի, ինչ կխմեք, ինչ չեք խմի։ Մենք նայենք, արդյոք իմես կերած եւ խմածը ասոն դուր գա դիսա թե ոչ։ Հետո նոր մենք կուտենք կամ կխմենք։ Ճիշտ է, այսօր ուտելիքների համար ոչ մի սարմանապակություն չկա, ուզում ես մուկկեր, ուզում ես ձուկեր։ Ահա դków մակրվում է։ Բայց այն ժամանակ այդպես չէր, այն ժամանակ աստված պատվիրել էր մուկջուտեք, արագիլջուտեք, խոզի միջջուտեք կամ գիտեմ, ինչջուտեք, շատ բաներ կա որ աստված պատվիրում էր չուտել իundefined-ը արմիջ հավատարիմ էին։ Հայ մի խնդիրը ուտելն ու, ու, ու չուտելը չէր, որ ասու առաջ սուրբու պիղծեր դարձնում։ Այ իր խոսքին հնազանդվելը, այս մարդիկ իմ խոսքին հնազանդվում են, իմ խոսքը ընդունում են։ Երբ որ նոր կտակարանում փոխվես թե ինչ ուզես ես կեր, այն ժամանակ խոզը Միշեին ուտում, հիմա խոզը Միս ուտում են։ Ու խոզը սուրբ չդարձավ։ Այս համակա խոզերը պիղծ են, իհարկե խոզերը սուրբ են, սուրբի կոչում ստացան։ Այդտեղ չէ։ Անտամեն Աստված ասաց այս ժամանակ դրեցի չուտես հնազանդվում են թե չի տեսնում։ Հիմա լասմա կեր։ Ասին հոսի հետ որևէ բան փոխվեց, ինձ հետ փոխվեց, եւ ասա խոսքի հետ փոխվեց։ Եթե որ մի դեպքում Աստված ասաց, կարելի է, մի դեպքում ասաց չի կարելի։ Թե ինչու չի կարելի, սա քո խնդիրը չէ։ Դերն ասի չի կարելի, վերջ։ Իմանդ նախորդը մեջ հավատարիմ էին։ Անցնեմ երկրորդին։ Երկրորդը նրանց մեջ կար մի առանձնատկություն, որ շատ կարևոր է, կուզենայի մենք յուրաքանչյուրը սա ուննanak։ Նրանք աղօթքի մեծ այրեր էին։ Աղօթքի մարտիկ էին։ Կարող է ուրի 3 անգամ էր աղօթում Դանիելը, բայց աղօթքիպես էր աղօթում Դանիելը։ Այդ 3 անգամը աղօթքի մեջ պատասխան կար, բայց քո 100 3 անգամ աղօթքի մեջ կարող է ոչ մի պատասխան չլինի։ Այսինքն մենք չենք աղոթում նրա համար, որպեսզի ժամ լրացնենք, մենք աղոթում ենք, որպեսզի պատասխան առնենք։ Դուք ինչ պատելա որ ծոմեք ողը որևէ հոգի համար։ Ինչ է ծոմը պահը։ Պատասխան եք ուզում։ Եթե դուք պատասխանը անմիջապես տվեց, շարունակում եք ծոմը։ Ելିକ հաց керек։ Որպեսզի պատասխանը տարար։ Եթե պատասխան չի ստացի, դեր շարունակի։ Ուրեմն եթե դուք ճարող ես, Իմ այսինքն մենք ասոյդ մեր փոխաբերությունները դնենք ոչ թե ինչ որ կարոցխուական, որովեի կրոնական հայացքների շուրջը այլ պատասխան առնելու, ես պատասխան եմ ուսում ծրիչից։ Իմ աղօթքին թող ոչ ասի Աստված, բայց այդ ոչը ես իրենից ստանամ, որ հասկանամ Տերն ինձ ասած ոչ։ Սա էլ հաղորդակցի։ Այդ ոչի մեջ ավելի մեծ բան կա, քան թե քո եսքի պատասխան չառնելու մեջ որսի այսինքն սրանք պատասխան արնելոմար աղոտ խանող մարտիկ էին եւ երբ որ օրինակ նաբգոդոնսուր ղեկավարը մեզ երას տեսավ այդ երա զա ղեկավարին գցեց մեծ մանի մեջ մտատանջյան մեջ կանչեց իր բախտանայողներիին քաղդեաներիին ոչ գիտեմ վահուկներիին ինչ-որ Բախտագուշակ ներկայ կանչեց, որ իր երազի մեկնությունն է տան։ Ասածին թակավոր, ասա երազը մենք մեկն ենք, ասած չէ։ Դուք ֆրուսնում եք ինձ։ Դուք ո՞սում եք ժամանակ շահեք։ Եթե դուք ասես պատասխանում եք, համ երազըս պատմեք։ Համ էլ մեկնությունը պատմեք։ Աբշեծին։ Ֆրիկանող մարդիկ։ Աբշում են, ասում են, ո՞նց է դառնալով։ Բայց եթե դու ասես մարդ ես, դու իսկապես ասում ես մարգարեից, դու պատասխանում ես։ Աստուծո։ Եվ յերոսը պատմելու եւ մեկնությունը Վերջը ինչ արեց երբ որ Դանելը եկավ դիմեց այնտեղ Սեթրակ Միսակապիտնակով գրվաճի Անանյա Ազարիա Միսայել դրանք նույն անուններն են ասենք Սեթրակ եբրայերեն նշանակումա ինչա նշանակում լավ միտեղ նշանակումա փափուկ միտքն շնակումա առակված։ Էդ էս ինչ որ բան կա։ Էդ andre նույն մարտիկային եւ եկավ դիմես ասես, սետրակ մի սակա պիտնակով աղոտ քարիկ իմ համար, ինձ այդ միասին, որբեսի ասոս ես, ես պատասխան առնեմ, այլապես թակավորը մեր բոլորին բնաճի ինչ կանի։ Ենթա պատասխան առավ։ Պատասխան առավ։ Եկավ Թակավորուն եւ երազը պատմեց եւ մեղնությունը պատմեց Թակավորները լար ցնկի վրա իջավ Դանիելի առաջ ու ասաց որ Ձեր Աստվածն է Աստվածների Աստվածը պատասխան տվող Աստվածը եւ Դանիելին նշանակեց ամբողջ այդ բաների գլխավոր կառավարիչ Դանիելին սետրավգիսակապիտոնեն նշանակեց չի դեմ որ գավառների կառավարիչ միանգամից ղերությունից ստրկությունից դրանք դարձան այդ եկեղեցու լուրջ հարցեր լույսող դեմքեր Այսինքն in աղօթքը որը պատասխան ունի եւ իսկապես ասոց է այսպիսինը լինում եւ հետեւանքն է վարսկը լինում է հենց այդ պիսին Անրապես աննարա որ ես շատ անգամ տեսել եմ մարդիկ դե ուզում են ճույճան որ իրենք մարգարե են իրենք այսինքն մի բան որ ուղի չունես պետք է խաղաս էդ Ինչպես են խաղում մեկի ձեռը բռնում ենս կամ սրտաճում եմ դիք բաներ ասել այնպես բաներ որ ումն են ասես կբռնի Դու՝ մલા մա մարտեր, դու մեծ սիրտ ունես, դեթե գիտիքո սիրտը, գիտի որդու իրան փափագող է, գիտի քո դակարգո մեդը բաստերնաս մը, խափում է, լրիվ խափում է, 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 է։ Իրա ասասները բարերը ճիշտ են ցույցի, բայց հոկեբանությունը սուտ է խափում է, որտեվ աստված ընձման չի ասի քեզ, ասա։ Սա նշանակում է ժամավաճառություն եւ կներեք դեթի կարելի է հոկեվոր սրիկայություն ասա։ Եթե որ աստված քեզ չի ասելիք, իման դու սուտ խաղալ այդ դերը։ Ու վիլո ասեմ, ի՞նչն եմ պատասխան։ Մեկին զանգեց մի քանորը, ասма՝ «Տերը ինձ տեսնս բանացի, ասա էդ ի՞նչ է։ Դու որ ասում ես տերը քեզ ծուցաթվի, ասի նոր ասա էդ ի՞նչ է։ Իզի՞նչ իմանամ, ի՞նչ է։ Բա դու ասում ես մարդես քարոզի դու էդ քե՞ս կարա ասես ինձ։ Ես ասում եմ, ես քեզ չեմ ուզում խապեմ, համոզեմ, ի՞նչու միաթամ փչեմ։ Իմ քելքը չի հասնում քո պատմածից։ Ի՞նչ գիտեմ։ Շատ երկար ասես, ասի էլ ինձ չզանգես Ես չեմ շուիվում նրանից, որ ինձ մեկը գողում է։ Իսկ դու կարող ես դա անել։ Տրապաշարով դուք մի արեք, այնից չեք կարող անել։ Կամ ի՞նչ ձեր գործը չի որ դուք անեք։ Տրամ դուք չեք օկտոմասը գործեն, դուք փչացնում եք։ Հնարավոր է դերը մեկին հանդիմանել է, ասի օդը կոտրել է, մեջ չնա կոտրում։ Դու եթե ու Իրան մխիթարում ես։ Դերն ասում է, ես քեզ ասացի գնա մխիթարի։ Իմ կամ քեի չէ, ես լա իրա գլուխն էլ պետք է ուտրի։ Տեղ չեմ ասել ես այդ մարդու մոտ։ Հասկան Մենք պետք է հասկանանք ո՞վ է ուզում անել։ Մենքն էլ չարթված, վերջի, падրոգնա, դու էլ եթե փոհ մեր թճում եք այն հացում գալիս։ Տերն ասում է, ի՞նչ եք ասի հանքը։ ասինք մենք չանենք այն ինչ չենք հասկանում մենք ինչպես անենք։ Հասկանալի է։ Հիմա տեսեք, կարթամ Դանիել Մարկարեոսյան 9-րդ գլուխ 3-4 եւ 20 խոսքերը։ Ուշադիր դսեք, խնդրում եմ։ Ես իմ երեսս դեր աստծո դարցուցի որպեսի ծոմապահությամբ խուրձով ու մոխրով աղոթք ու աղաչանք մատուցեմ։ Հիմա տեսեք, դա աղոթքի ворակը։ Իմ երեսս դեպի Տեր Աստուծը դարձրեցի, այսինքն հայaskը դեպի Աստված։ Շատ անգամ պատահում է, ես ես խնդրում եմ իման, դուք ինչ ճիշտ ասկացեք։ Մենք որպես մարդ, ես որպես ծառայող, պարտավոր եմ աղոթել որևէ մեկի համար, ում դա պետք լինի։ Բայց Ես չեմ ձեր աղոթքի պատասխանը հարցերել ու ծողը Աստված է այդ հարցերել ու ծողը ես աղոթողն եմ ընդ ամենը Որի պատճառով ձեր հայացքը ուղែក կատարողին ոչ թե դե աղոթողին Հասկանալի է հիմա այստեղ Դանել հասկանում է որ կատարողն Աստված է իր հայացքը թե դուզ ասած ձեր մի սակապետնակ իմ համար աղոթ կարեք իմ հոգու համար, համար բայց իր հայացքը ուղես դեպի Աստված եւ ոչ թե դե� սերակ մի սակիմ օպետնակու Եվ դարձուցի որpesի ծոմապապություն, քուրձով ու մոխրով, նրանք կա այն, այն ժամանակ, աղөтի ժամանակ կարող էին բուրմոխիրանին լցնել գլխին քուրձ քաշի դրած վրա, մտնային, նստեին մոխրի մեջ, որպես այդպես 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 այն ժամանակ հрьяաների ծոմապապությունները։ Փառք ասեմ, որ իմ այդպես է, Տերն ասեց. Երբ ծոմ կկպայես, երեսդ լվա գեղոտ օծիր, քեզ մի ծիստը ովպես ծոմփահով այլ առած այլ առած ծածկապես որ եթե այն ինչ որ ասված է ես մեծ ծածկապես կատուցի հայտնապես շատ անգամ պատում է մենք ծածուկ բաները նույնիս հանում են ես ծոմեմ բայ գիտե քան որ ահ չեմ կերել չեմ կերել մի չեմ մի չեմ դե այն չի դա ասեցիր փչացիր գոծում եթե hech արել ես դսիր ընկում գախնի էր գախնիր մեկին մի ողորմություն ասար է գախնի ասար է գախնի պահի էդ բարձը որպե՞սի աղոտք եւ աղաչանք մատուցանում։ Հիմա էլ աղոտք եւ աղաչանքը։ Ուրեմն աղոտքը ունի իր ձևը։ Երբ դուք ասում եք աղոտում, այսինքն ելուր է պետք ու՞մ է պետք աղոտեք։ Երբ մենք աղոտում ենք ասում, մեր աղոտքը պետք է լինի աղաչանք։ Խնդրանք։ Եթե որևէ բանի պատասխան առելես, ցող լինի շնորհակալություն եւ բարի բանաձև։ Այսինքն ասուրա <coughs>, մատաբտալ ասում բան սովորեցնել <coughs> ասում իր իր անելիքները բացատրել պետք չի նույնիսկ անգամ ternasume դուք Ձեր بيرան չբացած ես գիտեմ Ձեր հոգսը այսինքն այնպես մենք աղոթինք եւ հավատանք որ աստված գիտի մեր հոգսը պետք չի որ ես ասում շատ երկար բացատրեմ այն երկար բացատրում եմ եկեղեցու համար որ իրանք դասեն տեսեք ես ինչքան երկար աղոթ կարեցի Եթե բացատում եմ, եկեք ասում, բայց ոչ թե ասում։ Իասած նայեմ ասում, մի ժամ աղոտ կարից երկու ռոպեներ վերաբերվում ինձ։ Մնացած բոլորը իծույց մարդ կան։ Մենք խուսափենք այսպիսի բաներից։ Թող լինի բնական կարճ կոնկրետ այն ինչ պետք է, որպեսի մենք աղոտենք։ Հիմա եթե մեկը գա ասի, ասենք հիմա Մերի ջան, ասենք մյաց քնթիր ունես, ասում է իր դեպքում տեկարություն ունեմ իմ അമ്മը աղոտի ես կոնկրետ եմ տեկարության համար աղոտի ոչ եկա ըս զկոյց արից բռնեմ զկոյց կրուկից կամ ասեմ ինքեւ բաներս կրուկը փառնակից կրուկը որ բերեմ ասեմ, ասեմ ինձ գլուխը ցավում է ինչի էի երկար ճանապարը բռնեցիր որ աղոտ քճոք լինի այդ ճոխ աղոտը այս առաստաղից այնքան չի անցնում կան հոգսեր որ ասի աղոտը պեճի ընդհանրապես պեճի արկարը ցերը դնել ասել դու բժշկված ես ի հուսի անունով կամ թող դերեք էս օրդի է բժիշկի 50 վերջ մեր եղբանը էս մեկը դեռ անունը չասեմ ասма դե կա մարդիկ չէ որ աղօթք են հնարում էլի ինչ աղ մոտենալ ասեմ ատ հույի մամա աղօթի որ երբա որդու ինքը ատու կարիք ունի ասма նորից եկավ մոտս մամ եղբայրս մեզ հանդիպում է մար աղօթի ասի ինչ ա եղավ բա գլուխը սաում ասեց կարաս մատ մկրատ ճարես Ո՞տո՞ւս է մգրատն ի՞նչ է։ Ասի, էսա դդնեմ բերեմ։ Աս մակնաս մգրատն հարավ բերես, ասիս, «Ար, իղբար»։ Աս մա անիս գրոբանիս մա դեմ բալգին, մա դ կոճակ կտրեցի, տվեցի, ասի «Արտար խմի»։ Հիմա կա բաներ, որ ի՞նչի հասնել է այս արյաղչանը, որ հենց գիտես, ես դու հենց հրանով էս ապրում աղոտքով։ Գլուխը ցավում է, գնա մա դեմ բալգի խմի, կամ աղոթի։ Կամ 얘 խնդիրը լուրջա, խնդիրի համար աղոթի։ Այսինքն մենք դուրս չկանանք մեր շրջանակներից մի բան, ասենք ճիշտ, վիզի մի բան չդարձնենք հոգեորյականի եւ մեր աղօթքներուս։ Դրանք լուրջ բաներն են։ Դրանք աշուետ ունեցած փողարաբերություն են ու ամենամեծ փողարաբերությունները։ Եվ ես էսեք ինչի աղօթում ծիրոճը։ Եվ ով եւ իմ Տեր Ասուս աղօթ կարեցի, խոստովանեցի ու ասացի՝ «Օ՜, Տեր, մեծ ու ահավոր Աստված, Որքես սիրողներին եւ կոպատ վիրանքներ այդ պահողներին ուխտ եւ ողորմություն կպահես։ Ու երբ ես տակավին Կաղութեի, Կաղութեի եւ իմ մեխքսս իմ ժողովրդիս Իսرائیլի մեխքը խոստովանեցի եւ իմ ասս սուրբ Լեռան համար իմ աղաչանքս իմ դեր ասունք մատոսանի ու շառնակյունը չկարտամ, ես աղոթի մեջ տեսնուկ, որ նա ոչ միայն իր մեխքերն էր բերում խոստովանելու տիրոջ առաջ, իսرائیլի մեխքերն էր բերում տիրոջ առաջ խոստովանելու։ Իմասին մենք շատ անգամ կարող ենք քննադատել դեմեր իշխանությունների անգամ դրսին ներսին ու մո՞ւ ուզում եք քննադատեք։ Քննադատելը ոչ մի օգուտ չի ի բերում։ Չի բերում։ Դուք չեք ոչինչ փոխում օկնում։ Դուք աղոթեք եւ խոստովանեք անգամ այս ժողովրդի մեխերը։ Մեր հայ ժողովրդի ազատ է, ես մեր հայ ժողովրդի մեխերն եմ վերցնել բերում քո արշավ։ Տեր, ներիր, խնդրում եմ իմ ազգին, ներիր իմ ազգին, ոչ թե գովար ասուաշքին ծարծասու թե մենք հայ ենք մենք ոչենք, բայց մենք հայ են ասում։ Եթե հայը ասի 10 ասում միас, եթե գնա ձեր Արևանին ասա։ Նայ specification-ում։ Այսինքն ուզում էր, որ իր եւ ասումի չէ Իսրայելի եւ ասումի չէ խնդիր չմնա, որ իր աուտները հասնի ոչ միջև երկինք։ Եվ այդ աղօթքը ասավ։ Ուրեմն մեզ պետք է ոչ միայն աղօթել, այլ դառնալ աղօթքի մարդ։ Աղօթքի մարդ դին էլը ամբողջ օրը մենակ Աստծո անպայման աղօթելով մանկալի չի այլ աղօթքի պատասխան ունեցող մարդիկ այո կարող ուրեկո, կիներ, է ամբողջ օրը քո փոխարը բերել քան աութքլիներ եթե որ սրտից այդ աստված դուրս չի գալիս դու أنت այդ աղօթքի մեջ ես դու أنت այդ զգոն ես, ես աստուարչե նույնիսկ առանց բարերի вачаտես գալիս է մարտին իմ աղօթքին այո ինչու ոչ բարերով եթե նարովրեցան գնալ իսկ ինչու չնքի չի գալ Եմեր աուդ ներ մեծ մասը պետք է լինի առանցին անհատական քան խմբակային։ Խմբակայինդ էլ պետք է իր տեղում, բայց հիմնականում առանցին եւ անհատական, որտեղ մենք առանցին աուդի մեջ ավելի անկեղծ ենք։ Մենք այն ենք, ինչ կանք իրականում։ Լացտ գա գլացի սրտանց, ծիծաղ գա ծիծաղը սրտանց։ Ի Ցույց որևէ 1 չի այդ ամենը, ասուել, ի՞նչ ասել ոչինչ պետք չի անել, այլ իմ հայրն է, իմ պապան է, եւ ես իմ հորս հետ ուզում եմ խոսել ու quisvel։ Նույնիսկ իմ տկարությունները ազնվությամբ նրա արժիպերելով, ազնվությամբ ու անկեղծ առանց ծածկելու։ եւ շակ դառնա աղօթքի պատասխանը դիցուք։ Մարտ։ Տերն ասաց՝ «Աուտ կարեք, որպէսի քաղցիան մեջ չենքնեք։ Մենք աղօթ պետք է անենք միչեվ փորձության, ոչ թե երբ որ փորձությունն եկավ։ Մենք աղօթ կանենք միչեվ հիվանդանալը, ոչ թե երբ որ հիվանդությունն եկավ։ Դա է չեմ ասում այդ ժամանակ է, է աղօթել, բայց առավել լավ է երբ որ մենք ինքն այդ ենք աղօթում։ Միչ պատերազմը գալը մենք պետք է աղօթենք, ոչ թե պատերազմը գալուց հետո։ Միչ բեր երեխեքը որ գնացին բանակ, այդ պետք է աղօթենք, ոչ թե բանակ գնալուց հետո։ Այսինքն բաներ կան որ տեղերը չփոխենք, հետո մենք հասնում ենք մի կետի, որ գալիս է դժվարության օրեր, որը մենք չենք հավանում, ու հնարավոր է որ, որ ոչ էլ կարողանանք այն շտկել։ Բարձ, ուրեմն տեսնաս աղօթիկ, որ փորձության մեջ չենք նայեք։ Հոգի նոժը է, մարմինն է տկար։ Մարմինը ճիusi որ դու ανταտաղօթես, բայց հոգի տantad փապագու մեծ իրոճը։ Դրա համար հոգով գնացեք եւ մարմինի ցանկությունները մի կտարեք։ Իսկ հոգին քեզ տանում է դեպի Աստված։ Իսկ աս ու դուն ես աս՝ մեր փոխարաբերությունները եւ ԱՕԹ-ը պետք է լինի սիրո վրա։ Աս ու հանդեպ ունես աս սիրո վրա, ոչ թե աս ու հանդեպ ունես աս սպարտականության։ Պարզ է։ Հիմա ասենք, որ երեխան կամ Թորնիկը դ գալիս ասում է, papa կամ papik, tatik կամ mama, թե շատ-շատ էm սիրում ու գրկում ակես։ Այստեղ երկու բան կա, կամ ինչ որ բանը պետք, կամ իսկապես սիրում է։ Դե ես որնա դուր գալիս։ Երբ որ իսկապես սիրում ես, գրկում ես, այդ ժամանակ դու ես ծուես մտածում, ինչ ինչ անեմ իր համար, ինչ տամ իրան մի բան։ Բայց որ երբ որ պետք է այդ ժամանակ են գալիս գրկում քերավորյա, այդ այդ տարման մի գրկում, Աս ասած այնպես, մեր փոխարաբերությունը թող լինի սիրո վրա։ Ես սիրում եմ քեզ դեր։ Ես ամեն օր, ամեն ժամ քո վրա եմ մտածում, որովհետև սիրում եմ քեզ։ Ինչպես յուրաքանչյուր սիրահարված միշտ մտածում է իր սիրած իրակի մասին։ Vonceli kyanqu mi ankam sirarvats kene kel mi 2 ankam. Sirarvats martu mtatsuma ir sirats iyaki masin. Anntat, an iran meke chi patvir ele vor anntat jannekav ut nasem iran masin mtatsrem etens chi lun, et iran iran alnum. As vetel da inkna bukh eli num, inkna veravar. Sires ko terasun ko ambogh sirtov, et sirt petke latspas lini neranov vor du nran sires et ambogh sirtov, ko ambogh hokov et hokin petkel latspas lini neranov ամբողջ զորությամբ կամ կամբողջ կարողությամբ սիրես գոտերացնում ուրեմն հիմա եթե մենք դարցանք աղօթքի այրերուս սկսենք տիրոսը շատ հաճա խաղոթել այլ մեզ փորձություն կհանդիպի հա դանդիպի այն է ոնց կհանդիպի ասես չի ասեք բանորմիկ շարաճ ասում իր աղօթքի փորձության մեջ չեն գնի ես ասում եմ երբեմն աղօթքը քեզ կտանի ուղի բորձության մեջ Բայց այդ դրսիությունը տարբեր է EN-ը իմ ասած բորսություններից։ Այսինքն այն մարդը, ով աղօթքի այր է, դուր չի գալիս սատանային ընդհանրապես։ Եվ հնարավոր է այն հոբի ժամանակներիման ծիծարաշկանն ասի քեզ ինքը գիտես ինչա ճաշն ինչ ու որտեվ ամեն ինչ արելես, ամեն ինչ տալիս ես, ցանկով պատելես, չես թողում ինձ կպնեմ, լա թող կպնեմ, միատեսնեմ քեզ կպաշտես թե չի պաշտի, դու դա կարող ասի կպի։ Ոհքոն չկպնես, կյանքի ինչ կպնես, անձին կպի։ Երբ դու հայտնում ես փորձության մեջ, ասում ես՝ բա ես ախար աղոթում եի, բա ո՞նց եղավ։ Դերն ասում է՝ աղա, դնց, մի շփոթվի, մի ընկճվի։ Այդ քո փորձության մեջ, քեզ որ տանում են գրակ են ո՞նց։ Եսը տեղ եմ գալու։ Ատեր եմ գալու։ Բայց երբ որ ցանկությունները դեն քեզ տանում փորձության չի գալու դեր ընդդեր, դա այդտեղ մենակ էս էཐալու։ Այսինքն երբ որ ձեր ցանկություններ զհրապուրված ընկնում է ք փորձության մեջ, դերը չի գալու քեզ այդ, դու մենակ ես էཐալու։ Բացի որ assessment-ի պատճառով նրան հավատարմության պատճառով դու ընկել ես փորձության մեջ, դեր քոյդ մտելու է, է գրակի հնոց։ Եթե քեզ գրակի հնոցից չանիել, ընդերիք ես փառավոր երկինքի տանելու։ Սա էլ է հարց։ Դանիելին աղոթքը փրկեց փորձությունից, այլ աղոթքը տարա փորձության։ Այդ մեծ անջատելի, շատաշապ։ Աղոթքը տարա փորձության։ Թակավորը հรามաներ տվել մեկ ամիս Ոչ մի կը ոչ ոգից, ոչ ոչ ինչ չընտրի բացի թակավորից։ Նույնիսկ ասում, այսինքն աղոթել չան, ինչ որ ունեք մենակ թակավորին դիմեք։ Թանդիլն եկավ ցուն։ Ես իրա փողը նեմ մտածում։ Մտածից ես չաղոթեմ ասում։ Հիմա կարող եմ այդ միտքը կամ ես նասի կոխտու կաոթի, մա դի կրովատի տակ աղոթի։ Մեկ աստված լսում ա։ Աս մհալավիս գիտեմ աստվածը ասում է՝ բամոթինց։ Բա կոխի մարտի հարևանները, այս քաղդե այս բաբելոնցիները մյուսները պետք է մտածեմ որ ես չաղոթեցի։ Բա ի մասը պատիվը այդեղ ջերևա թե չերևա կնար դուսամները ծածես դեպի Երուսաղեմ եւ այդ օրը 3 անգամ ասոն աղոթեց։ Սպյունները խոսքը տարան ասին ཐակավորին Դանիելը հայտնվեց առիժների գումը։ Իմը այդ աղօթքը, որ մենք ասում ենք, պետք է նրան փորձյունից ազատ դեր՝ տարավելի ողորմություն։ Բայց Աստվaterի երեշտակն ու ողարկեց արիժների գոբ։ Երեշտակը կանգնած էր արիժների եւ դանելին մեջտեղը։ Ամբողջ քիշը արիժները դանելին տեսնում էին ու չէին տեսնում։ Ուզում էին ուտել, ու չէին կարողանում ուտել։ Մինչ հաջորդ առավոտյան, երբ որ եթե ցարայովներին տարանցեցին արույժները գուբը 2 ռուբլի չտೇವೆz արույժները հաշվեցին բոլորը այսինքն ի՞նչ հածվում, է ծածվում ես հնարավոր է ընդնեմ փորձության մեջ իմ հավատարմության պատճառով բայց հավատարիմ աստված մտնում է իմ փորձությունների մեջ իր հավատարմության պատճառով բարձ է սա ես վրկու ասնի մակուրա ապրել կարող եք ես փորձության մեջ գթի բայց մի վախեսի աստված քեզ հետ այդ ժամանակ բայց եթե ֆորտու ինքը քո ցանկությունների ծրապուրված ասեն գэл օրնակ իմ ասեն եթե իրաչ վիրավորենք որևէ ման մատնացու չի անում ասենք վարկես վերսես էս էս արինես արի դերվելես ջռում էս փորձություների ապարտկերիտակ մի տարի ասա աստված ինձ տարա փորձիան փարք ծիրոճը չէ դա քո ցանկությունների տարա փորձիա մարդիկ ան վարկ են վերցնում մի քանի միլիոն տանում ու ցախում են էլ խաշով ու խաշլամով ու չեն ասում դա դու պետք է հետ վերադարձնես բանկին ու տոկոսով քի լա չի երի չվճստեիր չանեիր հասկանա՞լի այսինքն քո ցանկությունները քեզ տարան փորձան ավստաց քեշիր ասել գնա այդ բանը արաբերծրու մենք սրանք իրարից պետք է զանազանենք եւ դանելը ըստ վկայությունների ես չեմ հաշվել բայց հավատում եմ որ ճիշտ հաշված կլինեմ միտեղ կարծացի որ դանելը այդ ժամանակ աղելա տարիքով մոտավորապես 80 տարեկան 80 տարեկան մարդ է եղել եւ որ իրան դանելին ցեսենք արիշների գուբը I think in Daniele Eco pizza mother. 80 տարի կան փիքա տարի կա։ Մեր մեջ 80 տարի կան երևի գտնի կապ չլինի։ Եվ հոգևոր փորձառությունն էլ գուցե կարող է կախված ներ մարդու անցած տարիներից։ Կարող են տարիները մարդնացի մասշտակով մարդ սովորեցնել, կարող են, բայց մարդը կարո՞ղ է որ տարիներն են իմաստուն չեն սովորել իսկ մնա դատարկ։ Էտելան արա։ Կարող է մարթու մազերը սպիտակել արթարական ճամփաների մեջ։ Այո։ Մեկի մազերը սպիտակել է անմտության ճանապարհների մեջ։ Դրանք օրերս նույն բարձկություններ ու չի, սպիտակ մազերը փառած փսակեն։ Հա, բայց եթե նա ճերմակել են արթարական ճանապարհների մեջ։ Դու երկու խոսքը՝ մե նույնացրա օտար մեկին, մե հատ անխել մարթու, ասում՝ չհավատացող ամբարիշ մարթու ասակ հոսպիտալի մազերը քեզի փառած փսակեն։ Չէ, փառած փսակեն, դժողքի փշի փսակեն, դրանք։ Մենք սրանք իրարից Եթե չզանասանենք, մենք դառնանք ասո սուտ բարթապետներ։ Տարիները մեզ կարող են իմաստություն սովորեցնել, եթե մենք իսկապես ասո ճանապարհների մեջ Սուրբոգու դաստիարակությամբ ենք աճում։ Եվ մեր քրիտիկական պահին կարող է հայտնվել մեր փորձությունների մեջ մեզ դուրս բերելու։ Եվ երկնքում դա serverResponse մեր աչքերից հոսած յուրաքանչյուր արտասիկի կաթիլ։ Եսիս ես մասին մտածում ասում եմ, ինչի երկնքում կարողա փորձությունները լի լացինկերն էլ ա մեր աշկերտ արտասունկը սրբի։ Եթե հասկացա, որ դա այդպես չի։ Այստեղի քո լացած արտասունկնա որ երկնքում ぴրի սրբի։ Այստեղ որ դու նրա անվանհամար նեղություններ գրեցիր լաց եղար դժվարությունների մեջ են, են, են կար հավատարի մնացիր հաղթող դուրս եկար զրկանքներ գրեցիր։ Գուսան հաթագվեցիր։ Եվ եթե երկնքում ինչև է, չգիտեմ, գոսը, եթե գոյություն ունի արտասունքներ, դրանք միայն լինելու են ուրախության արտասունքներ կամ երախտագիտության արտասունքներ։ Եթե դրանք կան, ես չգիտեմ, կա թե չկա։ Չեմ եղել այնտեղ։ Հնարավոր է մարդը ուրախությունից լացելնի։ Այո։ Եստեսելը մարդիկ իրոնք երեխեքը որ գերությունից սրտը եկել էին դրկել էին, մեժամ չէին կարող պոկեին մեր տղա իրարես որտեվ քթել էր։ Ու լացում էին։ Ոչ այն լացում տխրությունից, այս անգամ լացում այն դուրախությունից։ Տա Աստված, որ մենք երկնքում բոլորս միայն ուրախությունից լացենք, երնել սրբիշն առնի ու մեր աշկերտի արտասիքները սրբի եւ մեզ, մեզ մխիթարի երկնքում։ Սրանмар մենք պետք է անցնենք այդ ճանապարհը։ Ահա, ուրեմն ամբից եւ անարատյան կապրելը մեզ կարող է տանել Փորսիան, բայց դե մեզ հետ է։ Հիմա մի մտքի վրա կանգ առնեմ, որ երբեք որևէ Հեղինակավոր մարդ քեզ չի կարող ազատ դարձնել։ Քեզ կարող է ազատ դարձնել միայն Աստված։ Ես, եթե վերցնենք մի անձնավորություն, իմ ճ압 ունեմ իմ ազկատողությունը, ես խոսում եմ Քրիստոսի մասին, Քրիստոսի ազատագրության մասին, մխիթարության մասին, ամեն հոգևոր բարեկամների մասին, ես այն ծերտանքում իրական դարձնել չեմ կարող։ Ես տեղը պետք է ցույց տամ նա, ով կարող է այն իրական դարձնել։ Ես ասեմ, երբ կը լսեք որևէ քարոզ, մի նայեք քարոզիչին, նայեք նրա քարոզածին։ Քես կապում է Քրիստոսի հետ, եւ ցույց է տալիս նրան, ով այն կարող է իրական դարձնել։ Դրա համար յուրաքանչյուր աղոթք, անկամ եթե հիվանդ, ինձ որ ի՞նչ մոտ այդպեսա, ճիգեմ դուք ինչպես էք աղոթում, եթե մեկը ասում է հիվանդ եմ, ի՞նչ մար աղոթի, ես ուզում եմ նրա հայացքը ուղղեմ դեպի Քրիստոսին, ոչ թե ինձ։ Ես ասում եմ, հենց ինձ ուղղեցիք հայացքը, փչացրեցինք մենք եր Ես ոգեն որ հեղինակություն դարնամ քո եւ ասո առանքում ով ուսմալին ե քո հեղինակությունը տերը պետք է լինի նույն ճիշտ եթե մենք նայենք տարբեր խնդիրներ տարբեր խնդիրներ լոծում եմ մենք պետք է տեսնենք աստո մեջ Պողոս առաքյալը ռոմեացիների 7-րդ գլխում խոսում է իր տկարությունների մասին Երբ որ նա հանդիպեց Քրիստոսին, դարձավ քրիստոյան, նոր կարծես տկարություններ իր մեջ արտնացավ։ Տկարությունները կար, ինքը դրանից մասին գաղափար չունի։ Ուղակի Քրիստոսի լույսը լուսաբանեց նրա ներսը եւ ինքը տեսավ ինչքան անկարող, ապիդ, ապիդ, անզոր մի անզնավորություն է։ Եղածմ է Նայլով ներքին մարդու տեսակետին հավանում եմ աս սօրենքին։ Բայցի մարմի անթամներում ես տեսնում եմ մի ուրիշ օրենք որը զինված է իմ մտքի օրենքին հակառակ ու ինձ քերի է դարձրել։ Ինչ խղճալի մարդ եմ ես, ու պիտի ազատի ինձ այս մարմից, որ մահինն է։ Այսինքն ձեր մեջ եղել է, որ լավ բանես ու զսծի անես, <th> արսնա ստացվի։ Մի լաբանարի ուզում եմ մտածում եմ հեսակես գովեն, լրիվ ճիշտ ծեվի քեսսսս քեզին պահարակել դրա համար։ Բոր լացում եմ ասում եմ բայց լավ բանի ուզում, ուզում եմ մի լաբանաներ, ուզում եմ այդ փորձի ամջ հախտուցկալ բանկար ստանալ ու տվեցիր այդ փորձությունը բաթվեցիր Ու վերջում հասկանում ես, որ դու այնինչ որ մտածում ես եւ հավանում ես, ի զորո՞չես այն կատարելու։ Եվ Աստված ինքն էլ գիտի դա, որ դու ի զորո՞չես այն կատարելու։ Բայց որ գիտի ինչա թույլ տալիս, որ մենք տանջվենք։ Թույլ է տալիս, որ դու ի վերջո հասկանաս, որ քո ազատագրությունը Քրիստոսն է, ոչ թե դու։ Որ դու տեսնես նրան, որ պես կու բոլոր հարցերի լույսող պատասխան։ Եփոս հարակալի ի վերջո դե ծավալի պատասխանը։ Եվ որ ասում յոպի դի ազատի ինզայս մարնից որ մայնը չի ինչ ինձ ազատի ով պիտի ազատի եւ այդ ովը Քրիստոսն էր հենց հաջորդ նախադասությունը այսպես է բայց գոհություն ասո Հիսուս Քրիստոսի միջոցով այլ եւ ես դատապարտություն չկա դրանց համար ովքեր Քրիստոս Հիսուսի մեջ են կը գտնում եմ դատապարտություն չկա դրանց համար ովքեր Քրիստոս Հիսուսի մեջ են որովհետեւ Քրիստոս Հիսուսով տանք տով ոքու օրենքը ինձ ազատ դարձեց մեղքի եւ մահվան օրենքից Եվ այն եր, ինչ որ աննար էր ինձ համար մարմնի պատճառով Աստված այս, այս արեց՝ ուղարկեց միացին բորթին մեγαչական մարմնի նմարության բառած մեխքի եւ այդ մարմնի մեջ դատապարտեց մեխքը դատեսավոր իր մեխքերը անձակները դատապարտվեցին Գոգոթայ խաչին Քրիստոսի մեջ եւ Քրիստոսն իր ազատությունն է դառնում իր ազատագրությունը Քրիստոսի կյանք տվող հոգու օրենքի մեջ է ոչ թե ինչ որ մեկի ցերկա գլխի վրա դնելու վրա է դա կապ պատ Եվ նա գտավ այդ ազգրությունը։ Եվ նա ո՛վ ասում էր, «Եվ այս ամենը ոչ թե ես արեցի այլ ինձ մեջ բնակվող մեղքը, նույն մարտը վերջում ասում է, «Եվ այս ամենը ոչ թե ես արեցի այլ ինձ մեջ բնակվող Աստծո շնորհը»։ Այսինքն այն բոլոր տկարությունները, որ ցույց եմ տվել ես իմ տյանքում, գրել եմ իմ տյանքում, սա ինձ մեջ բնակված մեղքի պատճառն է եղել։ Եթե այսօր դու հասել ես հաղթքյան եւ ասես, «Շնորհներն են քո մեջ երևում» սա արդեն պատճառը Քրիստոսն է։

Մենք պետք է հասկանանք, գովելը մենակ մեկը կա, դա տերն է։ Ահա, ուրեմն նրա դերը ուզում է որ մենք աղոթենք, ինչի՞ է ազում, որ շատ աղոթենք։ Նորից մի պատասխան կա։ Ես կարծում եմ, որ նա շատ է ցինում, որ դու աղոթում ես, իննակ էս լսում է։ Հաճելի է իրեն քեզ լսելը։ Այդ աղոթելը դերը ու չի կարա լավ-լավ բաներ ասես։ Քախտը քախտը բաներ ասես։ Եթե հաճույք ազգում դրանից, ո՞վ աղոթքից, քեզնից հաճույք է ազգում օգտակից վեր ծիրոջ հետ այլապես տեսնում ա որ դու իրան մռացել ես ընկել ես քո տան գործերը, բաղջի գործերը, առևտրի գործերը, քո բիզնեսը, ամեն ինչով ընկել ես իրան ժամանակ չկա, դերն աս մեսի մռացիլա որ ես կամ ի՞նչ մեկ է քարփինջի պատմությունը, որը պատմեցի։ Մեծ քարփինջը շփրտում քո տնտեսության վրա։ դու դարձու ես սես աղոտել։ Ոմա չգիտեմ պատմել այդ աղտըսա, քիսա դնա ոչինչ։ Ուրեմ Մի աշնդարություն կա, մի ընտանիք, որ հոգս ունեն նահանգապետին հայտնելու, բայց ո՞վ է դրանց թույլ տալու նահանգապետին մոտենան։ Է, հերթով ամիսներով կանգնես, կարող ես ոչ էլ թույլ տան մտնես։ Էս դրա իրեն շատ խilasի մի հատ իրի խալում։ Մտածում ասում ես, ո՞նց անել, որ է նահանգապետի ուշադրությունը դառնա ինձ վրա։ Եթե ճանապարհին կանգնում ա որտեղ գիտի է նահանգապետի մեքենան պետի ժամերին անցնի, մի հատ քարպինջ ավերծնում ծերքը։ Talk the way. Ինձ աвтоն գալիս է քարմիր շփրտումը ու այդ մեխանիկայի պապրիսին, տալիս պապրիսը չոմա։ Կանգնում, ագդում են երեխին բռնում են։ Բռնում, վերում են հան գիտում են ասում են, «Սերեխներ, գողո, ասմա, ինչի է քար շփրտեցի»։ Նոր այդ երեխան ասում է, «Ովտա հան գապի, էսպես էս, մենք հոգսում ենք»։ Այդ հոգսը դու չես դដսկի, դե տես պիշչաննի, ստիվաս քար շփրտեցի, որ դու կանգնես մեռոքսին պատասխանտաս։ Իսպես վերսեք աստված, մեկ մեկ նայում ասում է, « Գործը ես չգամ իրացի անցում։ Երբ որ ընդեն դժվարության մեջ նոր ինձ դիշեն։ Ուարկեմ դժվարություն։ Ինձ դիշես՝ առը մի ճարփինջ ուարկում ակո բիզնեսին։ Մե ճարփինջը բերտում ակո առողջությանը։ Մեդ կորոնավիրուսը շփրտում ակո առողջությանը, հիվանդանոցի պարկում էս մի 15-20 օր կամ միամից անանելա բաթը է դիվանդանոցի պարկում։ Պարկում էս կամբիզոները այսոնց աշկերով գալիս են փակ չելը, յոգո մարդա կնիկա ինչա։ Գիտես, ընկելես ռոբոտների աշխարհ մենակ որը դա աստաված չէ քե քե ասում ես ինչի՞ ինձ վերինք ցինստը դին չի böyleս իր աստղ մտածելու բանն ես մտացի քո 18 հանգարուց չկա ոչ տնից ոչ դրսից ոչ եկեղեցուց ոչ մի բան պարկի ու մտացի լիքը բաներից մտածում այնքան խելացի ես դառնու մի ժամանակ գիտեք չէ մարդիկ խելացի են մեկ է ժամանակ մեկ է գերեզմանով փոսի մոտ երբ որ մարդ են թաղում ի՞ջավ բոլորը խելացի են մաստում են բոլորը հասկանում են յանգի դատարկությունը եհ ասեմ փոքի աշխար։ Հենց դերես մորից գալիս է, դու փոքի աշխարհը դառնում արկին լուսավոր լավ աշխարհ։ Մենք չանենք այնպես որ աստված քար շպրտի մեរ որևէ քնթիրներ առաջացնելու մեր վրա, որպեսզի մենք մեր աշադությունն ասուն դառնենք։ Եվ մեր աուտքից կահված է թե որքանո՞ւմ ենք մենք նշանակություն տալիս նրան։ Այսինքն մեր աուտքը ցույց տալիս որքան են մեր մոտ նա աշարժան։ Ուշադրության արժան իਵੇਂ թող կապած չլինենի որևէ հոգսի հետ։ Գիտեմ ասում են անավատի վերջի հույսը աստված է։ Ճիշտ են ասում։ Հավատացելի վերջի հույսը բժիշկ է։ Անավատը ស្կսում է բժիշկներից վերջաստումը աստուծ տենումա ճարճիկա بيرում են ասում են بيرել են աստուն հավատացելի ស្կսում աստուծ տենումա բանտոշիկա տենումա դիմով բժիշկներին։ Ցավոք սրտի սա շատերի սյանքում իրականություն է։ Բայց մեր առաջի վերջի հույսը պետք է լինի աստվածի վերջ։ Եվ տեսեք ուրեմն հոգսերը մենք երբեք աստุท առաջ դնենք ինչպես մարտան անկերել հոգսերի հետևից, բայց Մարիամը ցանկերը կերկած ծիրոջ վերանի խոսքերները լսում։ Ինչ արժե Նաբուգոդոնոսը այս Պորտուգինից հետո, երբ որ գրակից դուք ծուրջ եք անտանել 328 օրնյալ ըլա սետրակի, միսակի եւ ափետնակովի աստվածը որ իր հրեշտակը ղրկեց ու իր ծառաները ազատեց ու շատի լսեք կարևոր խոսքերն է եսի ամբողջ ես 3-4-ը պաշտանունքին խոսած քարոզի պատասխանն է Նույս կերպ, Օրդնյալ լինի Սիթրակի Միսակի եւ Ապիտնակովի Աստվածը, որ իր հրեշտակը ուղարկեց ու իր ցարաները ազատեց։ Դեսեք, «Վասնզի անոր ապավինելով <th>ակավորի խոսքը անարգեցին ու իրենց մարմինները տրակին տվեցին, որովհետեւ իրենց Աստծոնից բաց բացի ուրիշ աստու ցարություն ու երկրպակություն չանեն»։ <th>ակավորն ասում է։ Օրդնյալին նրանք, որ իրանք <th>ակավորի խոսքը անարգեցին, իրենց անձերը մատնելով կրակի որպեսի ուրիշ որևէ աստու կամ կորքի երկրպագուի ու չանեն ամբողջ բանալին սրա մեջ էր թագավորի խոսքան արգիցին աստունը պայելով այսը չա չտերը թագավորի խոսքը պահում են աստունը անարգելով կամ ինչ որ մեկի խոսքը պահում են աստունը անարգելով հոպարի խոսքը պահում են աստունը անարգելով բա այտը մենք պատասխան ենք ուզում յետերը նրանց ազատից գրագես եւ նրանք դարձան իսկապես հերոսներ։ Եվ ի վերջո մենք կարծեցինք աստվածաշնչում։ Եվ երրորդ վերջինը սրավրա փորձեմ հպացիկ անցնել որքան կստացի դիմանալ չթողեմ էլ հետո հետո այսքան էլ կիսատի համար չի ստացվի։ Նրանք իենք թե կյանքով թե մահով ասս համար ապրեցին կամ մեռան։ Այսինքն ապրեմ կոննեմ դեր, մեռնեմ կոննեմ դեր։ Հասանք շատ լավ, է, կարևոր բաներ են։ Եվ բայց եթե երկրպակություն չանեք, իսկույն պիտի գծվեք կրակով բորբոքումաց հոցի մեջ։ Եվ ո՞ր աստվածն է որպես պիտի ազատի իմ ձեռքից։ Սա Թագավորի խոսքներ։ Իտի՞ ինչ աստված պիտի լինի, որ իմ ձեռքից ցեզ կարողանա ազատել։ Սա շատ նման է այն ժամանակվա Եզեկիայի ժամանակներին, երբ որ այդ Սենեկերի մի Ռաքսաբի այդ ժամանակները, երբ որ խիստ նամակ էր գրել Եզեկիային՝ պահանջելով հպատակվել ու Իվ, շատ անարգալի նամակ էր եսեկյան իր ունեսած ձորքով ոնց որ հիմա հայաստանի մի հատ էլ հարցակվեն իր վրա արդեն ոչ բան չի մնացել տակը ու մենք մտածենք էլ ինչ մենք անենք այդ նամակը տարավ տիրոջ տաճար ծացեց նամակը ասու առաջ ասիր ոնց որ ասիր դեր լկարթ այս նամակը լա դեስ ինչ են գրել ինչքան անգիծություն կործրում է մեջ ես ես մի բան աղել որ տանեք ասես դեր լկարթ այս Եթե երիք եթեր ի՞նչ կարثار։ Եթե հաղթություն ունեցիդ 10-ին, մենակ այդ անկախի համար որ Եզեգան կարողացավ աստութասի բշարժել։ Աստութասի բշարժել։ Եթե դու կարողանաս աստութասի բշարժել, բայց այդ պիտի պատճառ ունենա ինչ-որ thứ որ դու կուտ կտաս Աստվածեր կհոտված կտերի կարող անթունի։ Որտեվ աստված մենք Աստված, երբ որ ամենայն իրականը ամենայն ճիշտը բնական տեսիքի եւ աստուծացիպես Աստված դեռնակու պաշտպանությունն է։ Իսկ նրանք ասում են, եթե Աստված չազատի էլ, մենք քո արժանին երկրբաղություն չեն կանի։ Հիմա այսինքն նշանակում է Իմա, այսինք նշնակ, նրանք ասում են այդ արբեդուր չարեցին։ Արբեդուր մի արեք ասում են երբեք։ Մի ասա՝ դուրտ եմ, տվել եմ դուրման, ի՞նչ տվեցիր։ Ահա Հիմիվան ասենք տվել է ասուն, ամբողջովին ուզում օ։ Էս թողեք էս բաները։ Կամ Չո <ET> մենք այսպես աղոթենք։ Տեր, եթե դու չտասել ինձ ոչինչ, ես կտամ։ Եթե չորսնեսել ինձ ընդհանրապես, ես քեզ կճառայեմ։ Եթե դու ինձ չբժշկես անգամ, ես քեզ կպաշտեմ։ Եթե դու ինձ չազատես որևէ փորձյունից, ես քեզ կփառավորեմ, որովհետև ես քեզ սիրում եմ, որովհետև դու իմ կյանքն ես, առանց քեզ ես ոչինչ չունեմ։ Դու ես իմ նպատակը լինելու եւ չլինելու։ Սա ասոն հոկեվիճակ է։ Բայց այդ առևտուրը, որ դուրան է, է սա յուրատիկ աշխարհի մարդուն եւ աշխարհի հոկեբանությանը։ Եվ Քրիստոսն էլ առևտուր չի անում հոր հետ։ Նա ասա, աստծոց էր, աստուվորթին էր։ Ինչ կար երկրի վրա մեկը, որ նրա պես աստծի փողարաբերություն ուննար։ Բայց նա ասում էր հայր, եւ սա թող լինի ոչ թե իմ կամքը, այլ քո կամքը։ Եթե քո կամքն է, ես կխմեմ այդ գավաթը։ Նա ինքն է մտողում որ կամեցողությանը եթե քրիստոսը ամենばん թողներ հորը նույնպես մենք պետք է ամենばん կարողանանք պատրաստել թողնելը հոր կամքին աստված կարող է տարբեր մեթոդներ դիրառել մեկին բանդից ազատում էր պետրոսին բանդից ո՞նց ազատեց ուրախեց հրեշտակին եկա բոթես կողքից ասաց ել շաշիկները դքդի ոտերդ խալաթի թագի ել բանդից դուրս դներ բացվեցին դուրս եկա բանդից ճիշտա ի՞նչ լավ է ի՞նչ հրաշալի հեշտ է Պողոսին բանդիմքերը ցածվեցին շիղայի այդ միասին։ Կապանքները թափեցին, ծռները բացվեց, չփախանել։ Էդտեսի բանը։ Կամ Պողոսին գողուվ գահը համպատից փախավ։ Էդ է այդ միջոցներ Պողոսի փախնելու։ Չէ։ Բայց Տերը կարող էր Նաբուկադնեսի շիրտը փոխել, չգիտեմ կրակի մեջը, կարող է։ Բայց Աստված թույլ տվեց Փորսիոնա գնալ ինքև վերջ։ Եվ նրանք չգիտեին դուրս գան կրակի մեջից, թե ո՞չ։ Եթե նրանք իմանային հարստա դուրս կգան, այդ փորսիոնը, այլ փորսիքյուն չէր։ Եթե Աբրամը իմանար որ Իսահակին Աստված հետ կտա իրեն, ելի այդ փորձինը փորձություն չէր։ Աբրամը տանում էր իսկապես Իսահակին զոհելու։ Չգիտեր որ Աստված նրան հետ է տալու։ Եվ ճանապարին հաճ թվեց նրա մահվանից։ Մտածելով որ Աստված մերելներից էլ հարություն կտա Իսահակին, որտեղ ինքը խոստացավ, կո սերնդո պիտի որդեմ աշխարի բոլոր ազգերը։ Հիմա Իսահակը մեռնում ավել, ո՞նց կկատարվի այդ խոստումը։ Որևէ՞մ Աստված կարող է մերելներից էլ հարություն տալ։ Եվ Աբրահամի հավատք նրա մեջ չէր մեծ որ Իսահակին տարավ զոհաբերության, այլ նրա մեջ էր մեծ, մեծ որ նա հավատաց մեռելների հารությանը։ Էտեղ էր որ, որ նա քոչվեց ասու բարեկամ եւ հավատքի հայր։ Այլապես Եթանոսները կուրքերին զոհաբերություններ անում էին, ինքն երեխե ենքան կան Մողոքին ու Քամովսին ու եսիմում են տանում զոհաբերում են կամ այրում են։ Աբրահամը դրանից 1-ի նման կարող էր լինել, բայց դրանից ոչ մեկի մեռելների հารությանը չհավատաց, բայց Աբրահամը հավատաց։ Ոչ մենք դրան չենք ասել մերըններ հարություն մասին, այլ այն թատերից որ կարող է դա լինել։ Իսկ մեն այսօր մենք Քրիստոսի հարությունը ականատես մեր հարություն վրա կասկածում ենք։ Մտած մենք՝ մերդին չի մերդի, մեկ էլ ապրի, բայց որ մերդին դուք ելիշքը բրծա խոխտարդ գնասի, դու ողջ տարը գնացիր հողակո հավատքը գնասիր երկինք ինչ էս կորցրել քես։ Չէ որ մենք ապրում ենք երկնքի համար, չենք ապրում այս երկրի համար։ Մեկա վաղտի ու շուզես շուզես գմեռնես, մեծնանաս մեռնես, երիտասարդ մեռնես, մեկակը մեռնես միուր։ Այդ քանtilde 15-20 տարին հա որ տարբերի չնա տալիս։ Պատրաստ ենք ապրելու Քրիստոսի համար, պատրաստ ենք մեռնելու, եթե դրա տեղը կա։ Ամիչ հասի դերը տակտակա գալիս, քանի որ այդ փորձինը չկա։ Հա, մարդ եմ, կարող է ես էլ դեռ կանանամ, այդպես մտածեմ, բայց ճիշտը երկնքի վրա մեր հույսը դնելն է։ Իդեալը շու մեկ բ նրանք հավատում էին հավիտենական ճանկին եւ սա նրանց առավելություններ։ Եւ Պետրոսն էл, որ ասած աս, Հովանեսի համար, որ ասած, եթե ես կամենում կա եմ ինքեւ իմ կանանա մնա, ձեր ինչ հոգ։ Մտածում են, թե Հովանեսը չի մեռնի։ Դերն ասած, ախ, ձեր ինչ գործնա, թե ես ում այդ ինչպես կoverlineմ։ Դուք պատրաստ եղեք անելու այն, ինչ որ ձեզ է վերապահված անելու։ Եմենք պատրաստ ինենք իսկապես այս ես ով վստահել տիրոջը որ եթե նույնիսկ գտնվեմ ամենամեծ դժվարությունների մեջ իմ տերը ի վիճակի է ինձ հանել ու եւ ազատելու բայց եթե չարսատի էլ ես երբեք չեմ մេգնի անօրինական, կռապաշտիկյան կամ ամբարաշտիկյան մենք հաշտվենք սրա հետ Եպոս արակալնի չեր ասում ռոմացիի 12-ի 1-ում. արդ կաղացեմ ձեզ եղբայրներ աստծո ողորմությունով, որ ձեր մարմինները ըծայեք կենթանի զո սուրբ աստուն հաճելի, որ է ձեր, ձեր բանավոր ճաշտոնը։ Այդ ձեր մարմինները ըծայեք աստուն որպես սուրբ հաճելի կենթանի զո, սա ձեր բանական ճաշտոնն է։ Եմի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով հապա ձեր մտքի նորոգությամբ նորոգվեք որպեսզի կարողանաք քննել եւ հասկանալ թե որն է ասոկամքը բարին հաճելին եւ կատարյալը սա մեր սկզբունքն է եւ ողքիոր տյանքի բնաբանը պատրաստ կենթանի զոհ լինելու եւ այս աշխարհի կերպարանքով չկերպանավորվելու այլ նորոգվելու մեր մտքի նորոգությամբ եւ քննելու թե որն է ասոկամքը ասես ասոկամքը բարին է հաճելին է և կատարյալը Տեր օրդնից էս